Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Պաշտոնական հայդարարություն Արևմտյան Հայաստանի ղարավարություն։ Ճիշտ որոշումներ են գահхваձե Արդակին Մարդահրավերներու թիմակრავումը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան։ Դեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 35-րդ նիստը։ Լիբանան խստորեն դատարձա ձե դեսանյութերուն մեջ հայ զինվորականներուն դղատամբ ադրբեջանցիներու գործողությունները։ Այքեստան համայնքին մեջ ավելի քան 250 դուն բիդի գառուցվի։ Ջավախքի գարզախ քյուղին մեջ խոզաբինի լիջը գճահջանա։ Արցախի ֆրանսկամարտի միության նախակահը Իտալիայեն։ Թուրքի դղատամբ Էրիկ Արստամյանի հաղթանակը հայ ասկին համար է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ղարավարությունը անդրադառնալով 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Փարիգի մեջ կայացած Փաշինյան-Էրդողան-Ալիև եւ Մակրոն-Խարագոմ-Հայդարարության գահիջեցնե, որ Արևմտյան Հայաստանը բազմիցս անդրադարձած է Հայաստան պետության դարածքերու ամբողջականության հարցին։ Նախագահական հրամանագիր թիվ 12/2014/0223։ Որոշում Հիշեցում Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերաբերյալ, որը հանդիսանა 1920-ին ստեղծված հայկական pedության շարունակությունը։ Ալմաթայի համացայնակիրը հիմք չի հանդիսանար դառածքային ամբողջականության փոխաթարց ճանաչման վերահաստատման համար, բանը որ արդեն դեղի ունեցած էր միացյալ ազկերու գազմագերբություն մտնելու ժամանակ։ Եզրափակիչ հայդարարության մեջ ոչ մեկ խոսք կա Արցախի ռազմակերիներու անհաբաղ ազատ արցակման, մշակութային ժառանգության պահպանման մասին։ Անքան մատնանշված չէ ուժ կամ ուժի սparnalik չգիրառելու բահանը, բանը որ Ադրբեջանի թույլ կուտա շարունակել իր վայրակությունները։ Հայդարարության մեջ ոչ մեկ խոսք կա հայերու հանդեպ իրակորձված ցեղասպանության, հադուցման եւ Սևրիի Թաշնաքիրին վերապերյալ։ Արևմտյան Հայաստանը ինչպես արդեն դարբեր արիտներով բազմիցս նշաձé, որը biidի չհանտուրժé իր դարածքային ամփոխչական հանդեպ ցուսափերվող որևէ փանavor կամ քրavor հայդարարություն, որու գողմեալ որ կգա դարվի այն։ Հայաստան պետությունը մեկն է եւ անոր սահմաններն են խախտելի են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան հանդես եկավ ելույթով ներկայացնելով ազգային ժողովի աշխատանքները, ըստ որուն 2022 թվականին ընդունված են ԱՄԿ-ի օրենքներ, որոշումներ, որոնք կործուն թեր կգادرեն բետության գայացման եւ ամրապնդման համար, նបաստելով արդակին մարդահրավերներ ու թիմակრავման Անդրադարձավ ամրան Արևմտյան Հայաստան գդարած ճաշտոնական արակելության՝ բադվիրագության ղեկավար armenak ափրահամյանի կղղավորությամբ։ Արակելության ընթացքին արցանակրվեցան այն խնդիրները, որոնք հետակային ընթարգվեցան խոր եւ համաբարբակ վերլուծության։ Աններ գայացուց նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի բահբանության տակ գտնվող Անի քաղաքին առնչվող ընդհանուր խնդիրները, որոնք արցանակրված էին араքելության ընթացքին, որուն համապատասխան լուծումներ առաջարկված էին խորհրդարանական քննարկումներու ժամանակ։ Այս հարցին շուրջ ազգային ժողովի նախակահան նշեց. Անին գահանտի սանա յուրահատուկ մշակութային արժեքներ ունեցող քաղաք, ուր բահբանված են Փակրադունի ներուշրջանին գարուցված ճարտարապետական հզոր գարուցներու մնացորդները։ Այսписով համեմատվելով համաշխարային նշանակություն ունեցող ճարտարապետական գոթողներուն հետ։ Դիգին Հարությունյանի եզրափակելով ելույթը ներգայացուց այն արածշարքներու փաթեթը, որը բադրաստված է համագողմանի քննարկումներու արդյունքով։ Հոգդեմպերի վեցին դեր ունեցավ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 35-րդ նիստը, որուն կմասնակցեին Արևմտյան Հայաստանի հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ դարբեր երգիրները։ Փաթման խոսկով հանդես եկավ նախակահ Արմենակ Աբրահամյան, որ իր խոսքին մեջ մասնավորապես ներգայացուց Սուրյո հայկական համայնքի կորձունեությունը։ Այնուհետև բադասխանեց բադկամավորներու հարցերուն։ Զեգույցով հանդես եկավ ազգային ժողովի նախակահ Նելի Հարությունյան, որ բադկամավորներուն ներգայացուց արևմտյան Հայաստանի մարդահրավերները, խորակիրը գրող Կիդաժողովի մանրամասները։ Նշելով Արևմտյան Հայաստանեն ժամանակներու քաղաքացիներու թերը, այս քիդաժողովի ծիրին մեջ եւ առհասարակ Արևմտյան Հայաստանի գայացման եւ զարգացման կորդին մեջ։ Նելի Հարությունյանի զեգույցեն յետդեղի ունեցան շարք մը տեխնիկական եւ արդակին հարցերու վերապերյալ քննարկումներ։ Նիստի ավարտին ազկային ժողովի նախակահը առաջարկեց հաճորդ նիստի օրակարգը։ Ամփոփիչ խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի հանրապետության նախակահ Արմենակ Աբราհամյանը։ Լիբանան խստորեն դդադարտե հրաբարակված դեսանյութերուն մեջ հայ զինվորականներուն նկատմամբ ադրբեջանական զինվորականներու կորձողությունները, որոնք Ժնևի 1949 թվականի փանացեվի Գոբդաքույն խախտումներն են։ Այս հարցին մասին նշված է Լիբանանի Արդախին Կորձոց նախարարության Հայդարարության մեջ։ Գողջունենք Ադրբեջանի Թադախազության որոշումը դեսակրության արտիվ հետակնություն իրականացնելու վերապերյալ։ Լիփանանը վերահաստատել Ադրբեջանի իշխանություններուն ուղված իր բահանը՝ անհապաղ ազատ արձակել բոլոր հայ ռազմակերիները, մասնավորապես Լիփանանի քաղաքացի ազգությամ հայ Վիկեն Ըչեկյանը։ ԳՆՇ-ը երգրի արդակին քաղաքական կերածչությունն Արցախի հանրապետության աշքերան շրջանի Այգեստան համայնքի դարածքին գշարունակվին բادرազմի հետևանքով դեղահանված փնացիչերուն համար նոր փնակավայրի գառուցման աշխատանքները։ Այս լուրը Արցախպրեսի թղթակիցին հետ զրույցի ընթացքին հայտնաձե Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարարության տեխնիկական հսկողության բաժնի ղեկիչ Խուրքեն Թևոսյան։ Շինարարությունը սկսած է Անցիալ դարի։ Մի դարուցվի 2 սենյականոց 40 առանցնադուն, 3 սենյականոց 80, 4 սենյականոց 99 եւ 5 սենյականոց 35 առանցնադուն։ Շինարարական աշխատանքները ղիրագանացվին բետագան բյուջեի միջոցներով։ Նշած Եթեվոսյան՝ ավելցնելով, որ շինարարական աշխատանքները ղիրագանացնե գաբավոր սահմանապակ բاداسխանատվությամբ ընդգերույթ։ Ախալ կալակի գարձախ քյուղին մեջ խոզաբինի լիջի մագերեսին մեծ mass-ը զածկված է շրջաճաջային փուսականությամբ լիջը գշարունագե ջահճանալ Անցյալ դարವնի փուսագանությունն արդեն ըսկսած է հայտնվել լիջի մագերեսը։ Իսկ այս տարի ծածկաբադած է լիջի մագերեսին մեծ մասը։ Այս քվգայը ջահջացման կորձընթացի մասին։ Խەڵխավորաբար այս կորձընթացի ժամանակ փուսազածկույտի մեᱨած մնացորդները գիչնեն լիջին հাদագը եւ գլեցնեն ճրային ավազանը ճրամփարը վերածելով ջահիջի։ Լիջը գտնուի ճավախքի ազգային բուրագի դարածքին։ Դագավին Անսիալդարի ազգային բուրագի ներգայացուցիչներ նահանգաձայն լիջի վիճակին մասին Ախալ կլակի դեղական իշխանություններու ջավախքի ազգային բուրագի ոստիգանության նահանգաբեդարանի եւ սահմանապահ ոստիգանության ներգայացուցիչները 2021 թվականի հոկտեմբերի 28-ին քննարկած էին խոզաբինի լիջը մաքրելու անհրաժեշտությունը հանդիպման հավաքվածները ընդհանուր հայդարարի եկած էին որ սահմանապահները պետք է թույլ տան մարդոց մտնել լիջ եւ հանել փոլոր ցանցերը անով իսկ ճանաբար բանալով ցուգերուն համար թե ինչպես գազագերբված դեմոկրատուն այժմ բարձ գերեւի եթե այսպես շարունակվի ջահջացումը լուրջ սparnalik պիտի դառնա լիջի փնաբահպանական համագարքին համար երիկ արստամյանի ոսկե մեդալը սпасված էր երբ նախորդ տարի դարձավ բրոնզե մեդալագիր վերաթարցանք արցախ ըսի որ հաջորդ տարի ան ախոյան պիտի դառնա News AM Sport-ի թղթակիցին հետ զրույցի ժամանակ Իտալիայան հայտնadze Արցախի ֆրանսկամարտի միության նախակա Մարզիչ Նարեկ Աբրահամյան, որ նորընձա Ախոյան Էրիկ Արստամյանի անցնական մարզիչն է։ 15-ամյա Արցախի ֆրանսկամարտիգը Իդալիո մեջ կայացած Եվրոպայի առաջնության 52 կիլոգրամ քաշային գարկի եզրափակիչ հանկարվանին բարդության մատնեց Անգլիացի Leyton Birchle-ը եւ հրճակվեցավ Եվրոպայի Ախոյան։ Շատ ուրախ եմ Էրիկի հաղթանակին Արիթով։ Ուժեղ առաջնություն ծեղի ունեցավ։ 33 պետություն կմասնակցեր։ Մեծ մրցակցություն գար։ Էրիկ 4 մենամարտի մասնակցեցավ եւ բոլորին մեջ արժանի հաղթանակ տարավ։ Գարանցնասնեմ մեկնարկային մենամարտը ուր հաղթեց турք բրընցկա մարտիկին։ Թուրքին նկատմամբ հաղթանակն ալ հայ ասկին համար էր։ Էրիկ շատ քեղեցիկ մենամարտ իրականացուց ոչ միայն վերջին գաթիըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Scusarum ucegat oski cuterema Այսքան ներ մեր այսօրվան լրահոսը։ Ո՞նց նոր հանդիպում մնացեք բարիավ։